Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Օրհնյա լինի մեր Տեր Աստվածը, սիրելի քույրեր եղբայրներ, որ դարձյալ մենք միաբանության մեջ հավաքվեցինք եւ թող Տերը օրհնի իր խոսքը, որպեսզի կարողանանք իր խոսքի միջոցով ամեն մեկս մեզ տեսնել, մեր իրական դեմքը, մեր հոգու վիճակը Եվ ոչ միայն տեսնել, այլ Աստծո զորություն խնդրենք, որպեսզի կարողանանք մեր մեղքերից ազատվել, որպեսզի կարողանանք մեր սխալ ընթացքներից չթքվել։ Այսօր մի շատ կարևոր թեմայի մասին ենք խոսելու, հավասարակշռության մասին։ Շատ դժվար ժամանակներում ենք ապրում, սիրելիներ։ Այնպիսի բաներ ենք տեսնում, այնպիսի բաներ ենք ականջալուր լինում, որ իրոք ապշում ենք եւ զարմանում ենք, ասում ենք, լավ, միթե մարդը կարա այսքան անհավասարակշիռ լինի, ծայրահեղ լինի։ Այսօր կարծես թե մենք մի ծայրահեղությունից դուրս ենք եկել, հայտնվել ենք մեկ այլ ծայրահեղության մեջ, եւ կարծես թե շատ դժվար ենք կարողանում հավասարակշռություն գտնել։ Եվ ցավալին սա է, որ մեզանից է սկսում այս անհավասարակշռությունը, որպես քրիստոնյաներ Մենք բռնացնում ենք, որ այսօր մենք շատ անհավասարակշիռ վիճակների մեջ ենք հայտնվում։ Այսօր փորձելու ենք մի քանի տեղեր Աստծո խոսքից միասին ընթերցել եւ տեսնել, թե Աստծո խոսքը հավասարակշռության մասին ինչ է մեզ ասում։ Երբեմն մենք տեսնում ենք իրավիճակներ, որ մարդիկ կարծես թե մենակ խղճով շարժվեն, եւ այս խիղճը շատ անգամ Երբ որ չի հավասարակշռվում Աստծո խոսքով, մենք հայտնվում ենք ծանր իրավիճակների մեջ։ Այսօր ճիշտն ասած, երբ որ գալիս էի աղոթքի, շենքի առջև մի տաքսի կանգնեց եւ վարորդը ինչ-որ փողոց էր հարցնում, մեկ էլ մեջից ռուսայինով մի կին ասեց, «Էս ցայտ աղբյուրի մոտի այգին ա, պետք ճիշտ ենք եկել»։ Ասեցի, «Հա, անչափահաս երեխաների հետ էր»։ Երևում էր, որ Ռուսաստանից վերադարձել էին ճամպրուկներով, բան ասեցի, թույլ տվեք, ձեզ օգնեմ, ուր եք գալիս, մինչև այգի։ Եվ ինչն էր հետաքրքիր, ես կնոջը առաջարկում եմ, ով ա ձեզ էստեղ դիմավորելու, համար ունեք, տվեք զանգարենք, Երևանի հեռախոս համար եթե ունեք, տվեք զանգարենք, կան ձեզ դիմավորեմ, բա ինձ սպասում են, գիտեն, պետք է էստեղ լինի։ Եվ մոտեցանք, հասանք էստեղ, զարմացա ճիշտն ասած։ Այդ կնոջ ամուսինը նստած էստեղ պապիկների հետ շախմատ է խաղում, ու տեղից ոչ էլ վեր կենում ա, որ գնա իր կնոջը երեխեքին դիմավորի, բերի եւ այլն, շատ ապշեցի։ Եվ հասկացա, ինչ ծանր վիճակ ա, ինչ անհավասարակշիռ, ինչ անտարբեր վիճակ ա։ Քո կինը երեխաների հետ անչափահաս հեռու ճանապարհ է եկել, փոխանակ դու գնաս ընդառաջ դիմավորես, դու նստած խաղում ես, հեչ վեճը չի։ Եվ այս օրինակը ինչ է պատմում, որ մենք էլ մեր կյանքի մեջ ամեն մեկս շատ այսպիսի կենցաղային անհավասարակշիռ վիճակներ ունենք, շատ կենցաղային անտարբեր վիճակներ ունենք, որ որպես քրիստոնյաներ մեզ չի սազում, սիրելիներ, մենք պետք է կարողանանք մեր տիրոջը նմանվել, մեր Տերը ասում է, ինձ նմանող եղեք, որ հեզեմ ու սրտով խոնար։ Տերը միշտ կոչ է անում, որ ամեն քրիստոնյա Քրիստոսին նմանվի։ Եվ ինչու է այսպես, սիրելիներ, որովհետև մենք ամեն մեկս, երբ որ կարդում ենք մեր տիրոջ կյանքը, ուղղակի սքանչելի մի բան է, սիրելիներ, չկա մեկը, որ կարողանա Հիսուսին գետ մեկ բանի մեջ մեղադրի։ Մենք շատ մեղադրանքներ ենք տեսնում, բայց այս մեղադրանքները կեղծ մեղադրանքներ են, կեղծ անպատիվ բաներ են, բայց մենք տեսնում ենք, որ այդ բոլոր մեղադրանքները ճշմարտության առաջ փշրվում էին։ Տեսնում ենք, թե Տերը ինչպիսի պատասխան է տալիս, ինչ իմաստուն պատասխան է տալիս, եւ այդ իմաստուն պատասխանը Այս բոլոր անհավասարակշիռ վիճակները կարծես թե քանդում եւ փշրում է։ Փառք Աստծո այս բանի համար։ Ուստի շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք չնայենք մարդկանց, այլ նայենք մեր հավատքի առաջնորդին եւ կատարողին, Հիսուս Քրիստոսին, որը այս երկրի վրա շատ հավասարակշռված ոսկե միջին ճանապարհով քայլեց, եւ ոչ միայն քայլեց, այլ ասեց, ես եմ այդ ճանապարհը։
Ես եմ կյանքը, ես եմ ճշմարտությունը, ինձ մոտ եկեք։ Հիսուսի գնացած ճանապարով, եթե մենք էլ քայլենք, անհավասարակ շիր վիճակներից մենք հետ կմնանք։ Եկեք մի քանի դրվագներ նայենք Աստծո խոսքից հավասարակշռության հետ կապված։ Առաջինը, որ առանձնացրել ենք ձեր համար, սիրելիներ, սա գտնվում է Թվոց գիրք 20-րդ գլուխ 17-րդ համարն է։ Այստեղ պատմությունը Եդոմի թագավորը արգելում է իսրայելացիներին, որ անցնեն իրենց երկրով, եւ տեսնում ենք, թե իսրայելացիները ինչ են ասում, ասում է. Արդ թույլ տուր անցնենք քո երկրով, մենք ոչ քո դաշտերով կանցնենք, ոչ քո այգիներով, ոչ իսկ ջուր կխմենք քո ջրորներից, արքունի ճանապարով կգնանք, աջ կամ ձախ չենք շեղվի, մինչև որ դուրս գանք քո սահմաններից։ Ինչ ենք տեսնում, որ Իսրայելը ասում է, թող քո երկրով անցնենք, աջ ու ձախ չենք գնա, ոչ մի բանի ձեռք չենք տա, ձեր ջրորներից անգամ ջուր չենք խմի, այդ արքունի գծած ճանապարով մենք անցնենք։ Մեր համար էլ որպես քրիստոնյաներ կարևոր է, որ մենք սովորենք հավասարակշռված ճանապարով գնանք։ Որ փոքր էի, երեխա ենք, երբեմն այդպես գլխավոր ճանապարհով գնում ենք, տեսնում ենք մեկի ծառը թեքված, մեկի այն միջուղն է թեքված, մրգերա կախված, հենց գնում ենք, որ խաղենք, մեր ծնողներ, այ տղա ինչ գործ ունես, ուրիշի ծառը, հլը մի թեքվի ճամփիցդ, հլը մի շեղվի եւ այլն։ Քայլի։ Այո, մենք որպես քրիստոնյաներ երբեմն մեր կյանքի մեջ շեղող բաներ են հայտնվում, եւ մենք փոխանակ մնանք այդ հավասարակշռված ճանապարհի վրա, մեկ է բռնացնում ենք մեզ, որ թռել ենք ճանապարհից դուրս, հայտնվել ենք ճանապարհի կարծես թե այլ կողմում, եւ որպեսի մենք մնանք այդ ճանապարհի վրա, պետք է սովորենք հավասարակշռված ընթացք ունենանք։ Հաջորդ տեղ Աստծո խոսքում մենք կարդում ենք հետեւյալ մի իրավիճակը, որ իմաստունը ասում է. «Հիմարին հիմարի ձևով չպատասխանես, որովհետև դու էլ կհիմարանաս»։ Եվ անմիջապես այս տողերի ներքևում գրված է. «Հիմարին հիմարի ձևով պատասխանի, որ ինքը իրան իմաստուն չկարծի»։ Բա լավ, Տեր Աստված, մեկ ասում ես չպատասխանես, մեկ էլ ասում ես պատասխանի, ո՞նց վարվենք։ Եվ եթե մենք մտքով այդ երկու տողերի մեջտեղը գրենք, լսենք Սուրբ Հոգու ձայնին, Աստված, երբ որ խնդրենք իր առաջնորդությունը, Աստված այդ իրավիճակի մեջ մեզ ելք ցույց կտա, այդ իրավիճակի մեջ մեզ կհայտնի, թե մենք ինչպես գործենք։ Եվ մենք արդեն իսկ Հիսուս Քրիստոսի խոսքերից գիտենք, երբ որ ասում էր, ձեզ դատարանների առաջ քաշ կտան, այս կանեն, այն կանեն, ասում է, դուք հանկարծ չնեղվեք, չմտածեք ինչ պիտի ասենք, ասում է, այդ պահին կտրվի ձեզ։ Երբ որ մենք Աստծուն լսենք, իր կամքը փնտրենք, Աստված մեզ այդ իմաստության խոսքը կտա։ Չգիտեմ ձեր կյանքում նման դեպքեր եղել է թե ոչ, շատ է եղել իմ կյանքի մեջ, երբ որ Աստծո խոսքն եմ մարդկանց պատմել, վկայել, հանկարծ այդ զրույցի մեջ Աստված ինձ հետաքրքիր խոսքեր, մտքեր, գաղափարներ ա տվել, որ հետո անդրադարձել եմ, ես էլ եմ ինձ վրա զարմացել, իրոք Տեր, ես ինչ հետաքրքիր բան ստացվեց։ Ու փառքը տիրոջն է, սա մեր իմաստությունը չի, սա Աստծո շնորհն է, որ եթե մենք մի փոքր խոնարհվում ենք, ցանկություն ունենք Աստծուն լսելու, ապա Աստված ինչ է անում, մեզ հայտնում է այդ խոսքը։ Հաջորդ տեղը, որ ուզում եմ ընթերցենք միասին, սա Մարկոսի ավետարան 16-րդ գլուխ 17 համարն է։ Հիշում եք, Հիսուսի հարությունից հետո Հիսուսը երևաց առաքյալներին, հետո երբ որ լցվեցին, Սուրբ Հոգով իշխանություն տվեց Աստված գործելու եւ ասեց. «Այն նշանները կուղեկցեն նրանց, ովքեր հավատում են, իմ անունով դևեր կհանեն, լեզուներ կխոսեն, ձեռքով օծ կբռնեն եւ եթե մահացու որևէ թույն խմեն, չեն վնասվի, հիվանդների վրա ձեռք կդնեն եւ կբժշկվեն»։ Ուրեմն տեսնում ենք առաջինը մի տեղ, որ Սուրբ Հոգով մկրտված են ու նշաններ ունեն։ Մեկ այլ տեղ հետաքրքիր մի բան են կարդում, ուրեմն Աստծո խոսքի մեջ, Մատթեոս ավետարան 7-րդ գլուխ
22-րդ տունը ինչ է ասում. Այն օրը շատերը ինձ կասեն. Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք, քո անունով դևեր հանեցինք և քո անունով բազում հրաշքներ գործեցինք. Այն ժամանակ նրանց կասեմ, ես ձեզ երբեք չեմ ճանաչել, հեռացեք ինձանից ամենքդ, որ անօրենություն եք գործում. Ուրեմն տեսնում ենք, որ Աստծո խոսքը հետաքրքիր բան է ասում, որ տեսնում ենք իրավիճակ, որ Սուրբ Հոգով լցված մարդիկ կարան նշաններ անեն, հրաշքներ անեն, և տեսնում ենք իրավիճակ, որ կարան մարդիկ նշաններ անեն, բայց Սուրբ Հոգին չունեն, ուրեմն ուրիշ հոգու հետ են հաղորդ, ուրիշ հոգուց են այս նշաններն ու հրաշքները արել, Տեր ինչ ասում, հետիս անցեք, ես ձեզ չեմ ճանաչում, ասում է Տեր, բա քո անունով էինք հրաշքներ անում, այսօր տեսեք ինչքան անհավասարակշիռ քրիստոնյաներ կան, մարդը հույսը դրել է հրաշք անելու վրա, եթե հրաշք եմ անում, ուրեմն տեսեք Աստուծը, կարա հրաշքը լինի, բայց Աստուծ չլինի, մենք պետք է ինչ անենք, Աստծո խոսքով բալանսավորենք, հավասարակշռենք մեզ, հավասարակշռենք մեր գիտելիքները, այսօր շատ քրիստոնյաներ կան, կներեք կոպիտ բառ չեմ ուզում ասեմ, Աստծո խոսքի մեջ վարժ չեղող կամ տգետ բառը ոչ թե վիրավորական, այլ ուղղակի պարզապես խոսք չիմացող, գիտություն չունեցող, հա, և այս մարդիկ շատ հեշտ են խաբնվում, ինչու, որովհետև եթե վերցնենք մենակ Աստծո խոսքի մի հատվածը, մի տողը, և փորձենք այս տողի վրա ինչ-որ բաներ կառուցենք, առանց հավասարակշռելու մենք կհայտնվենք ծայրահեղության մեջ, ուստի շատ կարևոր է Աստծո խոսքը ամբողջության մեջ նայել, կոնտեքստի մեջ նայել այդ հատվածը, տեսեք, Աստծո խոսքում գրված է, որ Աստված չկա, բայց մի քիչ ներքև կարդում ենք, ինչ է ասում, անզգա մարդը իր սրտում ասեց Աստված չկա, հիմա եթե մենակ վերցնենք այդ հատվածը, ասենք, Սուրբ գրքում գրած է, Աստված չկա, հա մենակ այդ հատվածը ինչու են կարդում, բայց չէ որ մեկ այլ տեղ էլ ավելացնում է, անզգա մարդը ասաց իր սրտի մեջ, որ Աստված չկա. Ուրեմն տեսնում ենք, որ այն մարդիկ, ովքեր Սուրբ Հոգով հրաշքներ են անում, և տեսնում ենք մարդկանց, որոնք կարող են հրաշքներ անել, և ինչ սիրելիներ Աստծո Հոգին չունենալ. Հաջորդ հատվածը, որ պետք է ընթերցենք, ուրեմն Հովանեսի ավետարան 10-րդ գլուխ 41-րդ համարը, Աստծո խոսքը հետևյալն է ասում, Հովանես Մկրտչի մասին. Շատերը նրա մոտ եկան և ասում էին, Հովանեսը ուրեմն որևէ նշան չարեց, բայց այն ամենը, որ Հովանեսն ասել էր նրա մասին, ճշմարիտ էր. Ուրեմն տեսնում ենք, երբ որ համեմատում ենք Հովանես Մկրտչին և Հիսուս Քրիստոսին, մեծ մարգարե, մեծ մեկը ընդհանրապես հրաշք չարեց, բայց տեսնում ենք Հիսուս Քրիստոսին Մատթեոսի ավետարան 9-րդ գլուխ 35-րդ համար ասում է, Հիսուս Քրիստոսը շատ հրաշքներ ու բժշկումներ արեց. Ուրեմն տեսեք, մարդիկ կան, որ կարան հրաշքներ չանեն, բայց Աստծո արքայության ավետարանն էր քարոզում Հովանես Մկրտիչը, ճշմարտությունն էր ասում. Ուրեմն մենք էլ պետք է զգուշ լինենք, որ այդ նշաններից չխաբնվենք հանգարճ, ասենք, «Ա, ես ոչ մի բժշկում չեմ կարում անեմ, չեմ կարողանում անել, ուրեմն Աստված իմ հետ չի»։ Շատ զգուշ լինենք այս բաների մեջ, և հակառակը մտածենք, որ տես ես ինչ հրաշքներ, ինչ բժշկումներ եմ անում, ուրեմն Աստված ինձ հետը, սա էլ պետք է միշտ զգուշ լինել և Աստծո խոսքով հավասարակշռվել։ Հաջորդը տեսնում ենք, որ տեղեր կա առաքյալները ինչ են անում, բժշկում են Հիսուսի անունով, ասում են մարդը բժշկվում է, և տեղեր էլ կա Գործ առաքելոց 3-րդ գլուխ 6-րդ համար, և տեսնում ենք, որ երբ որ չեն բժշկում, երբեմն էլ առաքյալը ասում է, դեղ էլ կարան խմեն, ասում է, ջրի հետ մի քիչ էլ գինի խառնի, որ խմես, Ա Տիմոթեոս 5:23, ուրեմն իրավիճակներ կա, որ տեսնում ենք Աստծո խոսքի մեջ, որ Աստված բացահայտ բժշկում է, և դեպքեր էլ կա, այդ նույն առաքյալները ինչ են ասում, նորից այդ հատվածը ընթերցեմ, Ա Տիմոթեոս 5:23, այսուհետ միայն ջուր մի խմիր, այլ մի քիչ գինի խառնիր ստամոքսիդ և հաճախադեպ հիվանդությունների պատճառով։ Հաճախադեպ հիվանդություններ կային,
Եվ տեսնում ենք, ասում է առաքյալը Տիմոթեոսին, որ ջրի հետ մի քիչ էլ գինի խառնի. Այսօր տեսնում ենք, ինչքան ծայրահեղ քրիստոնյաներ կան. Երբեմն լուրջ հիվանդ են լինում, ասում են, «Օ, ես աղոթեմ, թող Աստված բժշկի, բժշկին ինչ եմ անում, էլ դեղ ինչ եմ անում»։ Հա լավ է այդպիսի տիտան հավատ ունենալը, որ աղոթես, բժշկվես, Աստված օրհնի։ Բայց չի կարելի հայտնվել ծայրահեղության մեջ կամ մեկին ասել, գիտես, բա ինչ հավատացել ես, դե աղոթի թող Աստվածդ քեզ բժշկի։ Իրավիճակներ կա, որ մենք դեղ ենք խմում, իրավիճակներ կա տարբեր, որ մենք բժշկի ենք դիմում, այսինքն չպետք է հայտնվել ծայրահեղ իրավիճակների մեջ։ Մենք միշտ պետք է Աստծո խոսքը հավասարակշռված ընկալենք և պահենք մեր կյանքի մեջ, սիրելիներ։ Ուրեմն, այս Աստծո խոսքի մեջ բազում են նման հավասարակշռող խոսքերը, որ մենք պետք է ուշադիր լինենք, և մեր կյանքից ներս մենք էլ սովորենք մեր խիղճը Աստծո խոսքի հետ բալանսավորել, պահել։ Մեկ այլ տեղ ասում է, «Օձերի նման խորագետ եղեք և աղավնիների նման ինչ միամիտ»։ Եթե մարդը մենակ միամտություն բանեցնի, իրան կխափեն, ինչ ասես կանեն։ Եթե մարդը մենակ օձերի նման խորագիտության մեջ մնա շատ հաճախ, քիչ-քիչ այդ խորագիտությունը կվերածվի ինչի՞, խորամանկության, և մենք կհայտնվենք ծանր վիճակի մեջ դարձյալ, որպեսզի մենք հավասարակշիռ ընթացք ունենանք և միամտությունը աղավնու և օձի խորագիտությունը։ Շատ ուշադիր եղեք, սիրելի քույրեր եղբայրներ, որ Աստծո խոսքը չի ասում խորամանկ եղեք օձերի նման, այլ ասում է խորագետ։ Երբ որ ընթերցում ենք Աստծո խոսքը, 7 տեսակ օձերի մասին է խոսում։ Սուրբ գրքում ամեն օձ սատանայի խորհրդանիշը չի։ Օրինակ մեկ դեպք գիտենք, հիշում եք Իսրայելում անապատում ասում է Մովսեսին, ինչ արեց, ձողի վրա օձը բարձրացավ, որպեսի ով որ նայի, պղնձե օձը, հիշում եք, նայում բժշկվում էին։ Եթե վատ նշան լիներ, ինչի պետք է Աստված Մովսեսին ասել այս բանը արա, եթե սատանայի, հա, խորհուրդը լիներ։ Ուրեմն 7 տեսակ օձերի մասին Աստծո խոսքը խոսում, և այդ օձերից մեկի հատկանիշն էլ, որ ասում է, տեսեք, խորագետ եղեք օձերի նման, սա լավ բան է վերցնել և կիրառել մեր կյանքի մեջ։ Ուրեմն, սիրելի քույրեր եղբայրներ, մեր համար սա շատ կարևոր բան է, որ մենք սովորենք Աստծո խոսքը հավասարակշռված մեր կյանքի մեջ պահենք, սա շատ կարևոր է։ Այսօր մեր քրիստոնեական աշխարհի մեջ մենք ինչի ենք հայտնվում ծանր վիճակների մեջ, որովհետև տեսնում ենք քրիստոնյաներ, տեսնում ենք հոգևոր մարդկանց, տեսնում ենք ոչ հոգևոր մարդկանց, ովքեր անհավասարակշիռ ընթացք ունեն։ Իսկ անհավասարակշռվող, անհավասարակշռված մարդը, ով որ իրա այս երկրավոր կյանքի մեջ սկսում է ապրել, անկանխատեսելի կարա ծայրահեղությունների մեջ հայտնվի։ Հաջորդ հավասարակշռության հետ կապված այս կարևոր դասը ես ուզում եմ 3 կարևոր տիրույթներում, հարթություններում մենք ընկալենք։ Առաջինը սա մեր անձնական հավասարակշռության մասին եմ ուզում խոսել։ Երբեմն որպես քրիստոնյաներ մենք այնքան զբաղված ենք, որ Աստծուն ժամանակ տալու ժամանակ չունենք, աղոթելու ժամանակ չունենք, Աստծո խոսքը ընթերցնելու ժամանակ չունենք։ Ինչու՞։ Սա մեր անձնական անհավասարակշիռ ընթացքի մասին է խոսում։ Ես պետք է այնպիսի մի օր ունենամ իմ համար, իմ գործը, եթե ընտանիք ունեմ, ընտանիքիս հոգսը, եթե ինչ-որ բան, հա, այս անձնական տիրույթի մեջ ես պետք է իմ Աստծո առաջ իմ կյանքը բալանսավորեմ, հավասարակշռության բերեմ։ Օրեր ա լինում, այո, չենք հասցրել աղոթենք, բայց այս չհասցրած օրերը ամիսներ չտևի, սիրելիներ։ Եկեղեցի չգնալու առիթը պահ ա եղել, չենք կարողացել ինչ-ինչ պատճառով գնալ, բայց սա հարատև ընթացք չունենա մեր կյանքի մեջ, տեսեք։ Ուրեմն, որպես քրիստոնյաներ, նախ և առաջ եկեք մեր ներանձնական կյանքը ամեն մեկս մեզ Աստծո առաջ տանենք և տեսնենք, մենք հավասարակշռված ընթացք ունենք տիրոջ առաջ, թե ոչ։ Երկրորդ ոլորտը կամ բնագավառը, որ առանձնացրել եմ հավասարակշռության համար, սա մեր ընտանիքներն ա, սիրելիներ։ Ահագին ցավով եմ ասում, որպես քույրեր, եղբայրներ,
շատ շատ ցավով եմ այս թեմային անդրադառնում, երբեմն ինձանից սկսած, մենք շատ վատ ժամանակ ենք տրամադրում մեր ընտանիքներին, անհավասարակշռված ժամանակ ենք տրամադրում, այնքան ենք զբաղված, հոգնած գալիս ենք տուն, ոչ երեխայի հետ զրուցելու, աղոթելու, աստոխոս կարդալու, ոչ կնոջ հետ շփվելու, աղոթելու, կարդալու ժամանակ ունենք. Բայց մեր գործը ծփում է կամ մենք չգիտես ինչերով զբաղված ենք, ոչ աղոթքի գալու ժամանակ ունենք, ոչ եկեղեցի գնալու, եւ այս անհավասարակշիռ ընթացքը, հավասարը, որ մենք այսպես եզրով ման ենք գալիս, հանկարծ այթակեցինք հայտնվելու ենք անդունդում։ Դրա համար, որպեսզի մենք չընկնենք ծայրահեղությունների մեջ, ամեն օր, սիրելի քույրեր, եղբայրներ, կարիքը կա, որ մենք մեզ ենթարկենք հավասարակշռության։ Ամեն մեկս այս գիտակցումը ունենանք։ Հոգևոր կյանքը ծայրահեղության կյանք չի։ Ես հիշում եմ, որ նորադարձ էի, երբեմն կարդում, աղոթում էինք, մարդիկ լսում էին, ասում են, ասենք, մոլի հավատացյալ են ծայրահեղ, սաղ օրը պիտի չոքեք, աղոթեք, ամբողջ օրը աստոխոս կարդաք, ով է տենց բան ասել։ Ընդհակառակը, մենք պետք է շատ լուրջ հավասարակշռված ընթացք ունենանք։ Մեր աղոթքի մեջ էլ, աստծո խոսքը կարդալու մեջ էլ, մարդիկ կան, ասում են, ամբողջ օրը աղոթում եմ, կներ է սիրելի քույր, սիրելի եղբայր, բա տանդ գործով պետք է անի։ Ես ամեն օր եկեղեցիների տուն չեմ գալիս, բա ընտանիքի ժամանակով պետք է տրամադրի, բա այս մեկին ծառայելը, այն մեկին օգնելը, բարեգործությամբ զբաղվելը ով պետք է անի։ Տեսեք, տեսնում եք, չարը կարա մեզ իբր թե թվացյալ լավ բան, այո, լավ բան, ջուրներ ա լավ բան, չափից շատ մենք խմում ենք, ինչ ա լինում, սկսում ա մեր վրա ազդել։ Ծարավը լավ ա, ուզում եմ հագեցնեմ, չափից շատ խմում եմ ջուրը, սկսում ա անհաճելի իրավիճակ կատարվել իմ ստամոքսի ներսում։ Տեսեք, ցանկացած լավ բանի մեջ մենք կարանք ծայրահեղանանք, և ցանկացած վատ բանի մեջ կարանք ծայրահեղանանք։ Լավ հիշում եմ, մեր քույր եղբայրները միշտ խորհուրդ էին տալիս, տարեց քույր եղբայրները, ասում էին, հիշեք, որպես քրիստոնյաներ մենք միշտ ոսկե օրենքի մեջ պետք է լինենք, որովհետև շատ մարդիկ, շատ հավատացյալներ, երբ որ տխրության օրեր են ունենում, նեղության օրեր են ունենում, այդ օրերի մեջ իրանց գլուխը կորցնում են, սկսում են անհավասարակշռված բաներ խոսալ, բաներ անել, բաներ մտածել, տեսեք, և նույնը, երբ որ ուրախության օրեր ա ունենում քրիստոնյան, կամ երանելի օրեր, լավ օրեր, մեկ է տեսնում ենք, ուրախությունից ենք մեր գլուխը կորցնում։ Երկու դեպքում էլ մենք միշտ պետք է հավասարակշռվենք։ Տեսեք, հաց ուտելը լավ բան է, չափից շատ ուտելը ինչա, որ գրամոլություն է ասում, մահացու մեղք։ Մենք պետք է միշտ բերենք բալանսի։ Եվ վերջի ոլորտը, որ առանձնացրել եմ, սիրելիներ, որ այսօր դարձյալ շատ ենք ականատես լինում ծայրահեղ մոտեցման քրիստոնյաների, սա համացանցն է, Facebook կլինի, ցանկացած համացանցի հետ կապված գործողություններ։ Տեսնում ենք քրիստոնյաներ, որ անհավասարակշիռ տեսանյութեր են կիսվում, տեսնում ենք քրիստոնյաներ, որ ինչ ասես ափր-ծփր խոսում են, կներեք արտահայտությանս, առանց իմանալու, կամ մեկը մեկի հետ հարց ունի Facebook-ով ա լուծում, մեկը իրան թվում ա, թե վեհ գաղափար ա գրել, այդ գաղափարից էլ ոչ մեկ չունի, հեսա Facebook-ում տեղադրեմ մի հատ, մի գլուխ լայք հավաքեմ, էս ինչ մոտեցում ա։ Մենք հիշենք մի կարևոր բան, Աստված մեզ տարբեր տաղանդներ, շնորներ ա տվել, Աստված մեզ տնտեսություն ա տվել, և այդ տնտեսության մեջ էլ մենք պետք ա հավասարակշռված քայլենք։ Չի կարելի ամեն օր մտնել հեռախոսի մեջ և ընտանիքի անդամներին ժամանակ չտրամադրել։ Չի կարելի ամեն օր թույլ տալ երեխան հեռախոսի մեջ լինի և բաց թողնի իր դասերը, ծնողի հետ շփումը և այլն։ Տեսեք, սրանք բոլոր անհավասարակշիռ ընթացք են, որ եթե մենք որպես քրիստոնյաներ սրա դեմը չառնենք, չկանխենք, ինքներս նախ մեզ կանխենք, մեր մեջ կանխենք, մեր անհավասարակշիռ խոսքերը, մեր անհավասարակշիռ վերաբերմունքը, մեր անհավասարակշիռ որոշումները, հա, նախ մենք մեզ փոխենք, որպեսզի կարողանանք մեր կողքիններին էլ օգտակար լինենք։ Ուրեմն ամեն բանի մեջ ծայրահեղությունը մեզ կտանի կործանման, սիրելիներ։ Դրա համար
Տերը մեզ խորհուրդ է տալիս ոսկի ճանապարհով ընթանալ, աջ կամ ձախ կողմ չշեղվեք, չխոտորվեք աջ կամ ձախ, այլ ոսկի ճանապարհով, այլ արքունի ճանապարհով մեզ ընթանալու թող Տերը շնորհք ու ողորմություն անի։ Սա շատ կարևոր է, սիրելիներ։ Եկեք, որպեսի չհայտնվենք ծայրահեղությունների մեջ, եկեք մեր համար Աստծո խոսքը դարձնենք այն ամենակարևոր էտալոնային կշռաքարերից մեկը, եւ եկեք մեր խղճի հետ բալանսավորենք Աստծո խոսքը, որպեսի կարողանանք իմաստությամբ վարվել, որպեսի կարողանանք ճիշտ որոշումներ կայացնել, որպեսի մեր կյանքը թե անհավատների առաջ, թե հավատացյալների առաջ լինի հավասարակշռված, հաճելի եւ այլն։ Պողոս առաքյալը, սիրելի քույրեր եղբայրներ, երբ որ օգնականներ էր փնտրում, ընտրում եւ այլն Տիմոթեոսին եւ առհասարակ ասում է, թե մեկը ձգտում է եպիսկոպոսության, ինչ է ասում, ասում է բարի վկայություն ունեցող նաեւ լինի։ Բարի վկայությունը մարդու մեջ առաջանում է, որ տեսնում են մարդ, ով որ հավասարակշռությամբ է քայլում, այդ մարդը անշուշտ կունենա բարի վկայություն անծանոթների մոտ, ծանոթների մոտ, կասեն ինքը շատ հավասարակշռված է։ Տեսել եք, մարդիկ կան, մի քիչ երես է տալի երեխեքին, ինչ են լինում, առիթավորվում են, կորցնում են իրանց, մի քիչ շնշում են, սկսում են խռովել։ Իրական քրիստոնյաներս մենք այնպիսին պետք է լինենք, որ իշխան էլ մեզ արտոնություններ տան, մեր ավակ քուր եղբայրները կլինեն, հասարակ քուր եղբայրները կլինեն, մենք միշտ մնանք մեր չափի մեջ։ Որպես եկեղեցու զավակներ վերջի բանն էլ ասեմ, վերջացնեմ, մենք որպես եկեղեցա սիրած, որպես մայր եկեղեցու զավակներ, մենք բազում հոգևորականների հետ ենք շփվում, ծանոթ ենք, վերուդիր ունենք եւ այլն։ Բայց միշտ եւ միշտ մենք պետք է հիշենք, ինչքան էլ այդ մարդիկ մեզ արտոնություններ տան, ինչքան էլ մեզ սիրեն, պատվեն, հարգեն, ընդունեն եւ այլն, միշտ մենք մեզ պետք է պահենք հավասարակշիռ ընթացքի մեջ։ Միշտ պետք է հիշենք իրանք, որ մեր եկեղեցու պաշտոնյաներն են, Աստծո կողմից կարգված, մեր մոտեցումը պետք է հավասարակշռված լինի, մեր խոսքը, մեր վերաբերմունքը, միշտ այս բանը մենք հիշենք, սիրելիներ, սա շատ կարևոր է։ Այո, դիմացինի ինչ կուզի թող անի, սա իր խնդիրն է, բայց մենք մեզ Աստծո առաջ միշտ պահենք արթուն, զգոն, հավասարակշռված վիճակի մեջ։ Տերը թող ամենքիս օրհնի, զորացնի եւ Քրիստոսով հավասարակշռված ընթաց կունենալու շնորհքանի։ Ամեն։